Մերի, ցույց տուր։ Նա քաղաքի մասին է։ Մերի, պատմի գրքիդ մասին։ Խորհրդավոր պարտեզը։ Գրքի գլխավոր հերոսը Մերին է։ Եւ նենց է ստացվել, Մերին նվիրում է Մերին։ նենց է ստացվել, որ բան է, քեզ հետաքրքիր ձևով գլխավոր հերոսը հնդկացի է։ Շնորհավոր։ Կա շնորհավոր մեն։ Անգլերեն ա, կիսը հայերեն։ Ինչու ես սա ընտրել, Վահե։ Որովհետև ուզում եմ, որ ընկերներս մի քիչ դետեկտիվություն սովորեն։ Վաու։ Ժյուլ Վեռնը լավ գրող։ Լավ գրող է, շատ համաձայն եմ քո հետ։ Շնորհավոր Դավիթ եւ Մենուա ջաներ։ Ողրիկ տիկիններ։ Ցույց տուր։ Շնորհավոր։ Դու կարդացել ես, Միշա։ Վերցրել եմ ու մեծացել շան նման։ Ահա, ծանոթ ես գրքին։ Ես ծանոթ եմ։ Հա, ինչ լավ է։ 5 տարեկանում եմ առաջին անգամ այս գիրքը։ Լուրջ։ Շնորհավոր, ծապ, ծապ, ծապ։ Էվա կկարդաս ու մեզ կասես։ Ռաֆայել աշխարհ ու այնտեղ տարբեր հեքիաթային հերոսներ են տեսնում։ Ու, ընտիր։ Շնորհավոր Նարե եւ Ռաֆայել։ Ինչ գիրք է, հələ պատմի։ Գիրքը թարս թզուկի մասին է, որը ամեն ինչ թարս է կատարում եւ հայտնվում է իր թարսերի աշխարհում։ Հա։ Դավիթը հավատում են իրանց հրաշքին եւ հավես բաներ են անում։ Ծանոթ ես գրքին։ Ես ես Ապրես։ Մի աղջկա մասին է, գնում է դպրոց եւ իրանց դասավանդողը շատ բարի մարդ է լինում։ Փի թրփենին, Ռուբեն։ Ֆիլմ էլ կա, մուլտֆիլմ էլ կա, շատ այո, ֆիլմը։ շատ լավ։ Ծապ, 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 ծապ։ Ինչ գոյություն ունի, չունի։ Հա, իսկ շատ գեղեցիկ բան կա, կկարդաս վրան ինչ է գրված։ Ես միշտ ձեր հետ, ես միշտ ձեր հետ եմ, ձեր մեջ չեմ։ Ո՞վ է ասել այդ խոսքերը։ Թումանյանը։ Թումանյանը։ Արծաթագույն օձը գիրքը, նա այն եւս դետեկտիվ է, առաջարկում եմ կարդալ, այն շատ հետաքրքիր է։ Տանունը։ Հեքիաթներ ունի 6 հեքիաթ, բայց էջերը մինչև 79։ Տեսնեմ, Հայկ։ Փոխվում ենք գրքերը։ Ապրեք։ Գիրքը Հայաստանը եւ հայ մեծերը, ուզում եմ մեր կարդա ու ճանաչի Հայաստանը եւ հայ մեծերը։ Ընտիր, շնորհավոր։ Շնորհավոր։ Խոստանում եք, որ պիտի կարդաք, չէ՞։ Վիլի շոկոլադե արկածների գիրքը։ Դու ծանոթ ես այդ գրքի, կարդացել ես։ Այս գրքում մի հատ աղքատ տղա կար, ինքն շահում է մի հատ տոմս, որ գնում է հարուստ տեղ։